Բարև ձեզ, հարգելի ֆուտբոլասերներ, footballaim.com-ի հայկական ֆուտբոլի շուրջ հաղորդաշարի հերթական թողարկումն է եւ այսօր մենք հյուրընկալել ենք Նորավանք ֆուտբոլային ակումբի հիմնադիր Սիմոն Բալյանին եւ համահիմնադիր սպորտային տնօրեն Գարո Բալյանին։ Բալյանները մեր տաղավարում են եւ այսօր խոսելու ենք Նորավանք ֆուտբոլային ակումբի մասին, ինչպես հայտնի է, Եղեգնաձորում լայնածավալ շինարարությունը ընդանում արդեն ավարտին է հասցվել, պատրաստ է այնտեղի մարզադաշտը եւ հիմա կփորձենք հասկանալ, թե երբանից է վերջնականապես Նորավանքը տեղափոխվելու Եղեգնաձոր եւ իր հանդիպումները անցկացնելու այնտեղ։ Մենք նախատեսում ենք Նորավանք ակումբը այս համար տեղափոխվի Եղեգնաձոր եւ արդեն հարաճիգա դարվա մրցաշարը այնտեղ վայքի մեր նոր վերակառուցված մարզաթաշում բոլոր խաղերը տնային թե մարզումները եւ թե տնային խաղերը բոլորը այնտեղ անցկացնել կնախատեսենք, իսկ Եղեգնաձորի մարզաթաշն էլ հուսով ենք աշնան շինարարական աշխատանքները կսկսեն ու մյուս տարի Եղեգնաձորի թաշն էլ երկու թաշն էլ օգտագործելու հնարավորություն ունենանք։ Մոտավորապես 2 տարի առաջ բավականին դժվար կլիներ պատկերացնել, որ այդտեղ այդպիսի ենթակառուցվածքներ կլինեն, ինչպես հաջողվեց, այսպես ասած, կյանքի կոչել նախագիծը։ Նկատի առնելով բոլոր պայմանները եւ այդ դժվարությունները, որ անցյալ տարի ստեղծվեցին, այստեղ համաճարակ գենսկսյալ միջի պատերազմական վիճակ, բավական դժվար ռուտինները անցանք, բայց հարատեվելով եւ աշխատելով մեր նպատակը իրականացնելու այդ միտքով ավարտին հասցնել, բավական ֆեդերացիային էլ բավական խորհուրդ տալու կարգով մեզ շատ օգնեցին, իհարկե աշխատանքներ ամբողջ մենք կատարեցինք, բայց բավականին մեզ առաջնորդեցին խորհուրդ տալով եւ այդ հակառակ այդ բոլոր դժվարություններում կրցանք թե թաշտի աշխատանքները իրենց ավարտին փելեր, տրիբունայի աշխատանքներ իրենց ծավարդին բերել, բազայի մասնաշենքի աշխատանքներ իրենց ծավարդին բերել, որպեսզի բոլորը պատրաստելան այս ամառ ընդեր տեղավորվելու եւ մարզին, հոգուտ մարզին ընդեր մեր բոլոր աշխատանքները կատարել, որպեսզի ընդեր էլ մի քիչ աշխուժություն սկսի եւ Հայաստանի ֆուտբոլը Երևանն ցուրսել դարացվի, այդպես որ ամբողջ երկրի տարբեր մարզերում այդ զարգացումը սկսի, որպեսզի այնտեղի երեխաներն ալ նույն հնարավորություն ունենան իրենց տաղանդները զարգացնելու։ Շատ լավ, հասկանալի է, որ ֆինանսական մեծ ծանրաբեռնվածության մասին է, ինչպես է այդ ամբողջ բեռը ձեր ուսերին, ինչպես է լուծել։ Առաջին միջև հիմա մեր ուսերին, մուրի ուսերին են եղել, վայքի բոլոր աշխատանքները, միջև հիմա բոլոր աշխատանքները մենք մեր միջոցներով արել ենք, մեր ընտանեկան միջոցներով։ Միան երբ Եղեգնաձորի մարզաթաշտի աշխատանքները երբ է սկսին, այնտեղ մարզաթաշտի խոտա ծածկի բաժինը ֆեդերացիան հանձնարա իրենք իրենց վրա այդ բաժինը վերցնելու, իսկ մի մնացյալը տրիբունաների եւ բարեկարգման եւ մյուս հարցեր ամբողջ մենք դարձալ մեր ուսերին վրա պիտի մնա, բայց այլապես միջև հիմա բոլոր աշխատանքները մեր ընդանեկան միջոցներով կատարված են։ Այդպես ինչքան երկարաժամկետ են Նորավանքի ծրագրերը, հասկանալի է, որ լուրջ քայլերը հիմնարկեք, այսպես ասած, կատարվել, ինչքան էրում նայող ծրագրեր ունեն։ Մենք երկարատև ծրագիր ունենք, գիտենք, որ հատկապես մարզերում ֆուտբոլի թերությունները հաշվի առնելով կար ժամանակի մեջ մեծ արդյունքներ ստանալ հնարավոր պետք չլա, եւ մենք ունենք ծրագիր, որ հարաճիգա 3-5 տարիներուն որոշ զարգացման փուլի հասնել եւ անկե հետո իհարկե ավելի մեծ հաջողությունների հասնել։ Մեր ծրագիրը այդպես 2-3 տարվա եւ կամ անմիջապես արդյունք կստանալու եւ հաջողվելու վրա հիմնված չէ, այլ երկարատև մնայուն ծրագրի տեսքով ենք մենք նայում։ Գարո, ավարտված առաջնությունում, առաջին խմբի ավարտված առաջնությունում Նորավանքը 3-րդ հորիզոնականը զբաղեցրեց, ընդհանուր ամփոփենք առաջնությունը, գոհացնում է արդյունքը 100%, հա, մենք մի քիչ
լարված սկսեցինք 7-րդ տուրից, մենք 8-րդ հորիզոնականում ենք, բայց կամաց-կամաց, քայլ-քայլ, մեր մարզական շտաբի շնորհիվ, մեր ֆուտբոլիստերին, օհոքին աշխատանքը կատարվել են և 3-րդը գրավեցինք. Ֆուտբոլասերներին հուզող ամենակարևոր հարցը, հնարավորություն կա, որ Նորավանքը խաղա Պրեմիեր լիգայում։ Դե այս պահին ամեն ինչ հնարավորը, ինչ որ հասկացանք ֆեդերացիայի կոմից մի քանի հարցեր կա, իրանք պետք է լուծեն, բայց մենք պատրաստ ենք, եթե հնարավորություն կա 100%։ Բնական է, որ Պրեմիեր լիգայի չափանիշները շատ ավելի մեծ են, համալրում է պետք թիմին մյուս հանգամանքներն են կարևոր, պատրաստ է թիմը ամբողջովին։ Հա, իհարկե, չափանիշները ավելի բանը խիստ են, բայց մենք պատրաստվեցինք, որ եթե հնարավորություն կա, միանգամից հանդես դուրս կգանք։ Իսկ թիմի համար ինչքանով կարևոր կլինի տնային մարզադաշտում խաղերն անցկացնել։ Շատ կարևոր, դե ֆուտբոլասերն է, մեզ շատ-շատ մեծ օգու տալիս են, մեր վերջին խաղը Սիսյանում մի հատ ավտոբուսը կազմակերպեցինք, Եղեգնաձորից երեխաները տանեցինք Սիսյան և մեծ-մեծ օգու տվել են մեզ։ Շատ լավ, ու մի հարց է հետաքրքրում, Չարենցավանում անցկացրեցիք մրցաշրջանի, ամբողջ մրցաշրջանը, տնային հանդիպումները, արդեն հարմարվել էր թիմը Չարենցավանին ու հետո տեղափոխությունը Եղեգնաձոր ինչպես։ Այդ է, մենք նախ շատ-շատ շնորհակալ ենք Վանի կոմից, իրանք մեզ շատ-շատ մեծ օգու տվել են, միշտ սիրով մեզ ընդունել են, բայց հա, դե ավելի հարմար է, եթե մենք մեր տնային խաղերը Եղեգնաձորում Վայքում անցկացնենք, մեր սեփական դաշտը։ Պրեմիեր լիգայի չափանիշներից մեկն էլ մանկապատանեկան թիմերի առկայությունն, արդյոք կան մարզում, Վայոցորի մարզում բավարար մանկապատանեկան թիմեր, որոնք ըստ երևույթին Նորավանքը կվերցնի։ Դե հա, մենք հիմա պապան էլ ասեց, մեր նախակա, մենք հիմա այս առաջին տարի հասկացանք ինչ կա Վայոցորում, ինչ չկա, ուզում ենք այս տարի մի հատ այդ հիմքը սարքենք մանկապատանական կոմից, որ մենք կարող ենք կամաց-կամաց ավելացնենք այնտեղ, բայց այս վերջին 5-10 տարի 3 կամ 4 ակումբները մասնակցեցին մեր ֆեդերացիայի առաջնություն և շրջանում մի քանի ակումբների հետ հետաքրքրվել ենք, որ իրանք են մեր տական, դե մեզ համար այս տարի ամենակարևորը այդ հիմքը ճիշտ սարքենք։ Իսկ տեղում շատ են մանկապատանեկան թիմերը։ Հա, կա, բայց մենք մի հատ պետք է հասկանանք վիճակը ոնց է ու հետո տեսնենք ոնց շարժում ենք առաջ։ Իսկ մարզիչների բավարար քանակ։ Դե այդ հարցը կա և նորից մենք մեր ֆեդերացիայից շատ-շատ շնորհակալ ենք, խոսացինք նրա հետ, իրանք ասեցին ինչքան հնարավոր է, այդ հարցը կլուծենք, տեսնենք եթե կարող ենք այդ մարզական տասերը այնտեղ անցկացնենք, որ մի քանի մարզիչները այդ լիսենցիա վերցնեն։ Դուք լավ գիտեք, մանկապատանական համար ամեն մարզիչը լիսենցիա պետք ունենա։ Պարոն Բալյան, իսկ անձամբ ձեզ համար 3-րդ հորիզոնականը գոհացնող արդյունք էր ու հետաքրքիր անթանուր առմամբ հետևում եք հանդիպումներին։ Այո, արդյունքը շատ գոհացուցիչ էր մեզ համար, հաշվի առնելով, որ առաջին տարին էր ակումբի համար ու ինչպես ասացի նախապես էլ դժվար տարի էր, անհանդերձ կարան խումբ հավաքել և առաջին դժվարություններին հետո հասնել 3-րդ հորիզոնականին, մեզ համար շատ գոհացուցիչ էր արդյունքը, մենք մեր սպասած են ավելի լավ, շնորհիվ մեր մարզչական շտաբի և խաղացողներին իհարկե, այդպես որ այդ մեզ լավ էր։ Իհարկե այստեղ չէինք ամբողջ տարին, որտեղ ճամփորդությունները հնարավոր չէին, բայց արդեն YouTube-ով live stream բոլոր խաղերը անում ենք և մենք այնտեղ համարյա բոլոր խաղերին միշտ հետևում էինք, որպեսզի տեսնենք խաղերը YouTube-ով և արդյունքներին միշտ հետևում էինք և շքոք լավ էր, այդ հարաճացում են և արդյունքեն շատ գոհ էինք։ Լավ, իսկ տեղյակ եմ, որ բնակվում եք ԱՄՆ-ում, այնտեղի հայ համայնքը հետաքրքրություն ցուցաբերում է ակումբի նկատմամբ։ Մեր նպատակ ունենք, մենք ուզեցինք
նախ մի քիչ ակումբ գայանա եւ արդյունքը սկսի տալ, ատկե հետո սկսինք այդ համայնքի ուշադրության բերել, որտեվ մի երկար տարիներ, որ ես Հայաստանում տարբեր ծրագրերով աշխատել եմ, միշտ փորձել եմ, որ նախ արդյունքը ստանալ, հետո խոսել եւ հետո տարածել, որպեսզի հետո չասեն այդ նորեն ասեցին ու արդյունք չտվեց։ Այդ պատճառով էր, ասենք առաջին տարին միան ընտանիքի եւ անմիջական շրջապատի անդամների իհարկե հետևում են ուշադիր, եւ հիմա, որ առաջին տարվա արդյունքը ստացանք, հիմա պատրաստվենք երկրորդ տարվան, որը ավելի հիմնական տարի պիտի լա մեզ համար, հատկապես եթե պրեմիեր լիգայի որոշում կայացվի ֆեդերացիայի կողմը, արդեն այնտեղ կսկսենք ավելի համայնքի եւ սփյուռքի մեջ ավելի տարածել, որպեսզի ոչ թե ակումբի միանալունը բարձրացնելու համար չէ, այլ ավելի սփյուռք Հայաստան շահակրկրությունը ստեղծելու, որպեսզի անոնք, որ ֆուտբոլով եւ սպորտով կհետաքրքրվին, անոնց համար գամուրջի նման կապ Հայաստանի հետ, հայրենիք հետ կապ ստեղծելու գամուրջ լինի այդ նպատակով։ Հենց այդ թեմայով էի ցանկանում խոսել, այսինքն հետագայում հնարավոր են համագործակցություններ տարբեր երկրների, սփյուռքային համայնքի, թե ակումբների, թե հանրների հետ։ Այո, մեր հերակա նպատակիների մեջ սփյուռքի հետ կապված երկու կարևոր թեր նախատեսում ենք, մեկը սփյուռքի բոլոր ակումբների հետ հարաբերություններ ունենալ եւ մի կերպ, այսպես ասենք, սփյուռքի ակումբը լալ Հայաստանի մեջ եւ այդ կամ, եւ երկրորդ ծրագիրը ակումբի հետ կապ եւ սփյուռքի հետ կապված, որ նախատեսում ենք մեկ կամ երկու տարի են պայմանների համաձայն, որ նայենք հիմա, որ պայմանները կայունանան, ճամփորդել ավելի նորմալ վիճակի վերադառնա, ուզում ենք ամեն տարի, հատկապես համարները սփյուռքեն երիտասարդ խաղացողներ բերել 3-4 շաբաթով, որպեսզի այստեղ ճամբարի նման, ֆուտբոլային ճամբարի նման մարզվին պրոֆեսիոնալ մեր մարզիչների հսկողության տակ, խաղալով առիթ ունենան պրոֆեսիոնալ խաղացողների հետ, եւ միաժամանակ իհարկե իրենց հայերեն, հայ մշակույթ սովորեցնել, հայրենիքը տեսնեն եւ այդ ձևով կապնվին, եւ հնարավոր է անոնց մեջ ենել ինչ-որ դաղանդներ հայտնաբերվեն, թե մեր ակումբի համար, թե ընդհանրապես մյուս ակումբների եւ Հայաստանի համար։ Լավ, ու մի հարցել, մի փոքր ճիշտ է ուշ ենք տալիս այդ հարցը, բայց ինչու ենց Նորավանք։ Ուրեմն մենք, որ սկսենք մի քանի տարի առաջ այս կաղապարով քնարգումներ անել, խոսել, մտածել, թե ֆուտբոլային, որտեվ մենք ընդանյոք ասեմ, այդ բանով այդքան սպորտի բնակավարեն չենք, ոչ մեկը, մեր տղան Գարոն էր միակ ընտանիքի մեջ, որ սպորտի մեջ շատ մխրճված եղած է, և ինքը, որ այստեղ եկավ, մի քիչ էլ խաղաց, տեսավ ու իր այդ կեքաչալերվելով, երբ որ որոշեցինք այդ ուսումնասիրել մի հատ ակումբ, հիմնելու հարցը, տեսանք հիմնական հաստատված ակումբները Երևանում են, մեկ ասենք դեր լավ լորի Շիրակ էլ կար, բայց հիմնական Երևանում էր, մենք ասացինք, որ դեր լավ, հիմա ճիշտ է, կարող ավելի հեշտ լինի, բայց մեր նպատակներին այդքան չի գոհացնի, ու նայցանք մարզերում, ամենահարմար մարզը Եղեգնաց, Վայոցորի մարզը համարեցինք, որովհետև այնտեղ նախ փոքր մարզ է, հետո համապատասխան այդքան հնարավորություններ չկան, ժամանակի անցնող մի քանի տասնամյակի ընթացքին, որ այնտեղ հաճախակի եղել եմ տարբեր ծրագիրներով, որոշեցինք Վայոցորի վրա կանգնել, այնտեղ հիմնել, որ Վայոցորում որ անեինք, դե լավ, ինչ որոշ մտածեցինք, ինչ անուն ունել, որ հայտնի լա կապնվի Վայոցորի հետ, եւ միաժամանակ անունն էլ դարբեր լեզուներով համեմատաբար հեշտ լինի, թե ասել, թե քրել, ու ադոր վրա ասենք, եթե լավ, Վայոցորի ամենահայտնի խորհրդանիշ հուշարձանը Նորավանքն է, ու Նորավանքի որպես հարգե եկեղեցի եւ հուշարձան
մենք հաճախ եղել ենք եւ մեր բոլոր երեխաները շատ են սիրում են միշտ որքան Հայաստան ու միշտ ուզում են Նորավանք գնալ այնտեղ ժամանակ անցկացնել այդօր վրա որոշեցինք մենք էլ Նորավանք անունը տնել որը հեշտ է ասելի եւ գրելը եւ մեր լոգոն էլ որ մտածեցինք ինչ անել դե այդ Նորավանքի խորհրդանիշ ասենք երկու կողմանի աստիճաններով դե այդօր մի կերպ նման այդ անոր վրա կանգնեցինք այդ այդեր միտքը Գարո իսկ զուտ թիմի մասին խոսելով հետաքրքիր է թիմի կորիզը մարշական շտաբը կպահպանվի Հա դա հարց չի այո իսկ համալրումներ սպասվում են նոր ֆուտբոլիստներ արտասահմանից ֆուտբոլիստներ դե մենք պետք է նայենք որ լիգայում խաղալու ենք եթե վիշ լիգա խաղալու ենք հա թիմը մի քիչ պետք է ուժեղանա բայց հիմնականում մեր կորիզը պետք է պահենք եւ մարշտական շտապը 100%։ Դա լավ, իսկ հետաքրքիր է այս ընթացքում լեգիոներները, գիտեմ որ լեգիոներներ կան թիմում, մնացել են թիմում, ավարտվել են պայմանագրերը, թե չէ, ինչ վիճակ է այսպես ասած թիմում։ Հա, դե մեր լեգիոները կանայից այդ 5 ֆուտբոլիստները որ ունենք, Իսպանիան իրանք մեր մոտ են ու Շարունակ եմ ասել։ Իսկ միս հայ ֆուտբոլիստների հետ պայմանագրերը երբ են ավարտվում։ Դե այդ սա հարցերը ուժի մեջ է, մենք միած սպասում ենք հասկանանք մենք այս հաջորդ տարի ինչ ենք անում, հետո հարցը կլուծենք։ Այն, այսինքն, եթե լինի Բարսագույն խմբի Պրեմիեր լիգայի ուղեգիր, թիմը շարունակելու այլի մարզումներ անցկացնել եւ այլն ու նոր համալրումներ են սպասվելու։ Այո։ Հասկանալի է։ Դե ինչ հարգելի ֆուտբոլասերներ, ավարտվեց footballam.com-ի հայկական ֆուտբոլի շուրջ հաղորդաշարի հերթական թողարկումը։ Հայկական ֆուտբոլի շուրջ այսօր խոսեցինք Նորավանք ֆուտբոլային ակումբի մասին, հաջողություն ենք մաղթում այդ թիմին։ Իր մեծ ծրագրերում հետևեք ֆուտբոլին, հատկապես հայկական ֆուտբոլին։ Մինչ նոր հանդիպում։